Ողջույն եթերում բուժինֆոն է, լավագույն բժշկական տեղեկատվական հաղորդումը, լավագույն բժիշկներով եւ իհարկե լավագույն բժշկական խորհուրդներով ես բժիշկ Վահե Տերմինասյանն եմ եւ մոտակա 45 րոպեն մենք կնվիրենք ձեր առողջությանը։ Այսօրվա գլխավոր թեման նվիրված է լինելու ուսահոդի հետ կապված խնդիրներին, ունենք հրաշալի մասնագետ եւ հրաշալի քննարկման թեմա։ Այնուհետեւ մանկական հատվածն է եւ խորհուրդներ ծնողներին լավագույն մանկաբույժների կողմից։ Դրանք հաջորդեն մեր սպորտային մարզումները Reebok ակումբում, դրանից հետո կվերադառնանք տաղավարկը պատրաստենք համեղ եւ օգտակար սնունդ, հետո Հայ-ամերիկյան առողջության կենտրոնում կքննարկենք ձեր հարցերը մեր լավագույն բժիշկների հետ եւ իհարկե չենք մոռանա սոնատոստոմատոլոգիական կլինիկա քննարկել Բերանի Խորոճի անվտանգությունը։ Այդ ամենը այսօրվա ընթացքում հիշեցնեմ, որ ունենք շատ լավ գործընկերներ, գործընկերներն են Հայ-ամերիկյան առողջության կենտրոնը, որտեղ աշխատում եմ ես, իմ կոլեգաները եւ որտեղ կան աշխարհի լավագույն սարքավորումները ձեր առողջությունը պահպանելու վերականգնելու համար։ Դա այմաս միակ ռոբոտացված վիրահատարանով կենտրոնն է, որտեղ ժամերի ընթացքում կվերականգնեն ձեր կորցրած մազերը, եւ իհարկե դա Bonfarm ընկերությունն է իր non-stress միջոցով, որը կհանգստացնի ձեր նյարդային համակարգը եւ որը ձերբերելու համար կարող է զանգել նշված համարով։ Եվ այսպես, հարգելի հեռուստատիտողներ, ուսահոդի impeachment համախտանիշ, սկսում ենք տեսանյութից, հետո հրավիրում ենք մասնագետին։ Ուսահոդի impeachment համախտանիշ։ Հիվանդությունն ունի նաև սուբակրոմիալ կոնֆլիկտ կամ սուբակրոմիալ impeachment համախտանիշ անվանումը։ Այս համախտանիշի ժամանակ ուսահոդի լիարժեք աշխատանքը խանգարվում է, քանի որ պտտվող մանժետի մեջ մտնող ջլերը սկսում են հպվել ակրոմիոնին։ Ուսի շրջանում նկատվում է հոդի շարժունակության սահմանափակում և թուլություն։ Ցավը կրում է մշտական բնույթ և ուժեղանում է ձերքերը գլխից վեր բարձրացնելու ժամանակ, իսկ հետո նաև ուսահոդի ցանկացած շարժման դեպքում։ Խնդրի առաջացման սկզբնական փուլում բուժման տարբերակներից է վարժությունների կիրառումը, իսկ ավելի բարձրացած փուլում վիրահատությունը։ Եվ այսպես, հարգելի հեռուստատեսողներ, իմ այսօրվա առաջին հյուրը Հայ-ամերիկյան առողջության կենտրոնի վնասվածքաբան օրթոպեդ Արտակ Օհանյանն է, ողջույն բժիշկ Օհանյան։ Ողջույն Վահե ջան։ Խոսում ենք հրավերի համար։ Մենք ենք ուրախ ձեզ այստեղ ընդունելու ուսահոդի impeachment համախտանիշ, ինչ է նշանակում այս անհասկանալի բառը շատ հեռուստատեսողների համար։ Impeachment համախտանիշ թարգմանվում է որպես խոչընդոտ, այսինքն խոչընդոտ ուսահոդում, եթե կարճ մեկ բացատրեմ ուսահոդի impeachment համախտանիշը, ունենք ներքին եւ արտաքին impeachment համախտանիշ։ Ներքին impeachment-ը հանդիպում է ավելի երիտասարդ սպորտին մոտ կանգնած բուժարուների մոտ, որոնք ունենում են հատկապես ուսահոդում գեր տարածում, հա, գեր տարածման ժամանակ խախտվում է անատոմիական որոշակի կարոշներ, մի քիչ հետո կմանրամասնեմ, իսկ ավելի ավակ տարիքի, ավելի 40-ից տարիքի բուժանուն մոտ հանդիպում է վերին արտաքին impeachment, որը արդեն որպես պատճառ ուսահոդի ակրոմիոն կոչվող ոսկորի եւ բազուկոսկրի թմբկության շարժման ժամանակ, այսինքն տարածման ժամանակ 90 եւ ավել տարածման ժամանակ, 90 աստիճան եւ ավել տարածման ժամանակ ուսահոդի փոքր մկանները, որոնք կատարում են ուսահոդում պտույտներ եւ տարածման ժամանակ ապահովում են ուսահոդի կայունությունը, տեղ ունենում մեխանիկորեն վնասում են նրանց ամբողջականությունը։ Այո, այո։ Հիմա այդ ամենը շատ լավ է բժշկական տեսակետից, հիմա գանք ավելի պարզ սովորական քաղաքացու մակարդակով եւ փորձենք հասկանալ, ինչ է զգում սովորական մարդը։ Սովորական մարդը ինչ է զգում։ Նախ ուզում եմ այդ 40 տարեկանի վրա ֆիքսենք, որ բուժարունները գալիս են, ասում են, ասում սա ձեր անատոմիան է, ունենք մենք այդտեղ որոշակի ոսկրային գերաճ, որը միշտ ձեր կյանքի ընթացքում ձեր դուք ունեցել եք, բայց դրսևորվում է 40 տարեկանից հետո։ Բոլորի մոտ տրամաբանական հարց է առաջանում, բա ինչու 40 տարեկան, որովհետև մեր օրգանիզմում վերականգնողական process-ները որոշակի տարիքից հետո արդեն սկսում են դանդաղել, եւ առաջացած մեխանիկական վնասվածքների արագությունն ու վերականգնվելու արագությունը, երբ որ սկսում են չհամապատասխանել, արդեն դրսևորվում մեն որոշակի ցավերով։ Այսինքն 7000 տարիքում այդ ամեն ինչը կար, բայց օրգանիզմը ինքնուրույն կարողանում է արագ-արագ լավացնել։ Այո, հիմա արդեն չի հասցնում։ 40 տարեկանից հետո եւ կուզենամ անպայման շեշտել, որ impeachment համախտանիշի համար կարեւոր է նաեւ ինչ գործով են զբաղվում հիվանդը, բուժարուն։ Այսինքն օրինակ համար գրադարանում աշխատողների մոտ կամ բասկետբոլ խաղացողների մոտ, այն մարդիկ, ովքեր շատ հաճախակի են կյանքի ընթացքում ձեռքերը վերև ներքև բարձրացնում, այդ խնդիրը ավելի շուտ էի հետ գալիս։
Ես կուզենամ անատոմիայից սկսել, քանի որ impeachment ամախտանիշի ժամանակ սարման ուսելունն է, ակրոմիոն կոչվածը, որը ունենում է 3 տեսակի, 1, 2 եւ 3 տեսակի ակրոմիոն են ունենում, այսինքն սովոր առաջի տիպը, որ տարածությունը բազուկոսկի գլխիկ եւ ակրոմիոն արանքում բավարար լինում։ Երկրորդ եւ երրորդի ժամանակ համապատասխանաբար նեղանում է տարածությունը եւ ուսահոդում մենք ունենք 4 մկաններ, որոնք ապահովում են ռոտացիոն շարժումները դիմացից, վերևից եւ հետևից 2 մկան։ Այս 4-ը իրար հետ կոչվում են ռոտացիոն մկաններ, որոնցից 63%-ը մենակազմում է վերփշային մկանը, որը գտնվում ամենավերևում ու ցավոք սրտի ամենաշատ խնդիրներ հենց ունենում ենք այդ մկանի վնասումների հետ։ Ուրեմն 90 աստիճան տարածման եւ ավելի ժամանակ, այո, տեղի ունենում մեխանիկորեն մկանի անընդհատ, այսինքն նախքան մկան հասել ընդեղ ունենք բուրսա, որը այսպես ոնց որ պաշտպանիչ շերտ է հանդիսանում ոսկրի եւ մկանների արանքում, բուրսան որոշ ժամանակ մինչեւ 40 տարեկանը կարողանում է մեխանիկական ազդակների դիմաց պայքարել, դրանից հետո արդեն երբ որ ունենք վերականգնողական մեր հատկությունները արդեն ծերանում ենք ցավոք սրտի։ Եվ այդ վնաստեղ ունենում մեխանիկական վնասում եւ վաղ շուտ հիվանդություն շուտ ախտորոշելու դեպքում մենք 50% դեպքերում ուղղակի վարժություններով կարողանում ենք այս խնդիրը ուղղակի շատ հեշտությամբ բուժել, իսկ ավելի բարձր թողի դեպքերում արդեն ցավոք սրտի հիվանդները կարող են ունենալ վիրատական բուժման։ Կարո՞ղ եք հիմա ստուգել իմ մոտ կա այդ համախտանիշը, թե չէ։ Ստուգելը իրականում շատ ավելի հեշտ է, շատ հստակ հիվանդները գանգատվում են հատկապես գիշերային ցավերից։ Չունեմ։ Արդեն ձեզ ստուգում եմ, հարգելի Վահե, գիշերային ցավերից են գանգատվում մեկ ու նաև ձերքը տարածելու ժամանակ մինչև 90 աստիճան, եթե ցավ չունեն, ուրեմն արդեն impeachment համախտանիշ չունեն։ Հա, այսինքն հիմա ով որ նստած է հերոստատուտ նայելուց, ընդամենը ինչ են կամ, ասենք բարձրացնեն 90 աստիճան։ Հա, եթե այս ազատ շարժումը կարող ենք իրականացնել, ուրեմն եթե ցավը որ հատվածում է, ցավը լինում է հենց սաուդի, հենց սաուդի առաջին հատվածում, ու ինչն է հետաքրքիր, որ մինչև 90 աստիճանը ցավ ոմը, եթե ինչ որ մեկը բուժարան օգտվում է 90 աստիճանը հաղթել, հետո էլի անցավ կարող է իրականացնել, այսինքն խնդիրը նորից այս պահին է ցավը, հետո բարձրացած հենց խոչընդոտը, հենց որ պետք է գլխիկը գա կամ մտնի ակրոմիոնի տակ, հետո արդեն թիակը իրականացնի հետագա շարժումները, այդ մի պահ եթե հաղթում իսկ որ ասում ասենց մը ճտոցա գալիս, դե այդ ճտոցը ճիշտ ասած իմ մոտ էլ գա, այսինքն ես ավելի շատ խնդիր ունեմ քան դուք ու սաուդում, պետք է ամեն ցավը ընդհանուր օրգանիզմի պաշտպանողական ռեակցիա է։ Եթե ունենք ցավ կամ ինչ-որ ձայն, պետք է դիմել բժշկի, որպեսզի հասկանանք խնդիրը, քանի որ չեմ ուզում վերահատվենք, ուզում ենք վարժություններ։ Քանի որ վաղ ժամանակ ախտորոշված, դուք ձեր փորձը շատ ավելի մեծ է, վաղ ժամանակ հայտնաբերված խնդիրը շատ ավելի հեշտ լուծում է պահանջում, քան ավելի բարձր թողի դեպքերը։ Ինչ վարժություններ խորտ կտա, կա հիմա նրանց, ով չէր կամ բարձրացնել կամ ցավեր։ Ուրեմն վարժությունները շատ ընդհանրապես բարդ չեն, շատ բարձ վարժություններ են, պետք է օգտագործել ինչ որ մի զսպանակ, կարա լինի բուժառուների եւ 50-60%-ը տանում են այդ էլաստիկ բինտերը, որ երակների համար փաթաթում են, կամ հատուկ այն վարժության համար ռեզիններ, ուրեմն դա ամրացնում ենք ինչ որ մի տեղ, ռեզինը այդ զսպանակը բռնում ենք, քաշում ենք դեպի հետ եւ թողում ենք, հա, բայց կարեւորը որ արմունկը մարմնին քսելով պետք է գնա, որ ուսահոդը ճիշտ ուղղություններով աշխատի։ Հաջորդ վարժությունը արդեն որտեղից որ կապած է, թեքվում ենք կողքի եւ շարժում ենք դեպի ներս, այլ արմունկը պետք է մարմնին կպած լինի, որպեսզի ճիշտ ուսահոդի մեզ պետքական մկանեն աշխատեն, եւ հաջորդ վարժությունը արդեն մի վարժություն դժվարությամբ ներս ենք բերում, մյուսը դժվարությամբ դուրս ենք տանում, եւ երրորդը արդեն պատտվում ենք մեջքով ու բրթում ենք դեպի առաջ ուզես բանակ, հա, ուղակի։ Սա այն հիմնական վարժություններն են, որոնք այսպես կոչված ուսա կարող է բուժել։ Այո, բացատրեմ ինչու, անատոմիան ես մի քիչ արագ անցա, ուսահոդ ինքը միակ հոդնա, որ հոդամակերեսը իր անհամապատասխան են, այսինքն թիակի տանձաձև հոդամակերեսը բասկոսկի գլխիկից 4 անգամ փոքր է, եւ հիմնական կայունությունն ապահովում են մկանները։ Օրինակի համար, եթե ծնկահոդի պարագայում մենք ընդհանրապես մեկ մկանի ֆունկցիա վերականգնելով, քառագուլուխ մկանի ֆունկցիա վերականգնելով
անում ենք ամուր հոտ, ու սաուդի պարագայում 4 մկան էլ պետք է լիարժեք աշխատեն, որ ֆունկցիայի խանգարում չունենանք։ Եվ այո, վարժությունները ու սաուդի պարագայում դրանով են պարունված, որ իրենք շատ արդյունավետ են, այսինքն որ բուժանուլեն ես ասում եմ, որ եկեք դեղորայքային բուժման զատ նաև պետք է կանեք վարժություն, և վարժությունը շատ ավելի կարևոր են, քանի որ մկաններն են հիմնականում ամրություն ու կայունություն ապահովում ու սաուդում, ի տարբերություն այլ հոդերի, որտեղ սա անհամապատասխան հոդ է։ Բժշկանյան ցավոք սրտի որոշ պա դեպքերում մոտ 50% դեպքերում հարց կանգնում է արդեն վիրահատական բուժման։ Եկեք նաև ցույց տանք, մենք ունենք անիմացիա, թե ինչպեսի վիրահատություն է կատարվում։ Ուրեմն վաղ ժամանակ, երբ որ ախտահար շուտ ենք ախտորոշում հիվանդությունը, իրականացում ենք ուղղակի ակրոմիոպլաստիկ, այսինքն ակրոմիոնի վրայի տակի այն հատվածը, որը առաջացում է մեխանիկորեն, այ մենք հոլովակում տեսնում ենք, որ ստեղ արդեն ունենք վերփշեն մեկանի պատրվածք, վաղ ժամանակ մենք հեռացնում ենք միայն այդ ավել ոսկորը, և ոչ մի ազատվում։ Հա, ոչ մի առանձնապես կորուստ հիվանդը չի ունենում, շատ արագ ապաքինվում ենք, եթե 2-3 շաբաթ հետո, նա մի ամիս հետո ամբողջ ծավալով կարող է, հա, առանց սահմանափակումների։ Արդեն բարձի թողի դեպքերում, երբ որ մենք ունենում ենք մկանի ամբողջության խախտում, մենք ակրոմիոպլաստիկայից բացի իրականացնում ենք նաև վերփշեն մկանի վերականգնում, քանի որ մենք վնասման ժամանակ տուժում է բուժառուների կյանքի որակը, ունենում են անթա ցավե, շարժումների սահմանափակում, վերականգնելու պարագայում ստեղ պետք է նշեմ, որ վերականգնողական պրոցեսը մոտ 7-8 անգամ երկարում է, այսինքն մենակ վիրահատությունից հետո, քանի որ մկանը վերականգնում ենք, մենք պետք է հնարություն տանք, որ մկանը ոսկրին նորից սերտաճի հատուկ իմպլանտերի օգնությամբ, այդ միայն 45 օր մենք պետք է անշարժացնենք սաուդում շարժումները, որպեսի վերականգնվի մկանը, քանի որ այլ տենց ամուր մենք իմպլանտներ տարածություն չունենք, որ շատ ամուր ֆիքսենք, և հետևաբար պետք է չխանգարենք բնությանը, օգնենք բնությանը, որպեսի վերականգնի իր մոտ առաջացած խնդիրը, և այդ 45 օր արդեն անշարժ պահելու պարագայում արդեն ռեաբիլիտացիան շատ դժվար է լինում, և որ համատենք մի ամիս ուղակի ակրոմպլաստիկայի պարագայում և համարյա 5-6 ամիս ակրոմոպլաստիկա պլյուս մկանի ամբողջության վերականգնում անհամատելի է։ Հիմա նաև պետք է նշեմ, ինչու չէ նաև ֆինանսական ծախսեր, որ կրկին էլի աճում են։ Այսինքն ամբողջ իմաստը կայանում է, եթե դուք հիմա ձեռքերը բարձրացեք, սկացեք ցավ, գիշերային ցավ, մի թողեք, որ դա զարգանա հասնեն վիճակին, որ հետո ունենակ մկանի վնասված, որ հետո մեծ վիրահատություն։ Վայաշետիչ, մեկ էլ մի բան կուզենամ նշեմ, որ առավելևս ու Սաուդի իմպիչմենթ համախտանիշի ախտորոշելն իմ է դարել շատ ձյուրին, եթե առաջ պարտադիր անհրաժեշտ էր լինում MRT հետազոտություն, այժմ հոդի սոնոգրաֆիան շատ լիարժեք ինֆորմացիա է տալիս, ու անգամ հիվանդանոցի ռադիոլոգիայի բաժանմունքի վարիչը հստակ նկարագրեց, որ արտաքին իմպիչմենտը միակ կարծեմ քիչ խնդիրներից մեկն է, որ շատ ավելի շատ ինֆորմացիա է տալիս սոնոգրաֆիայի հետազոտությունը, որը բավականին աչելի է և համատելի չէ որակի առումով MRT-ի հետ, միակ խնդիրն է, որ շատ ավելի շատ ինֆորմացիա է տալիս, քան MRT հետազոտությունը, քանի որ սոնոգրաֆիան դինամիկ հետազոտություն է, այսինքն հիվանդին կարողանում ենք շարժենք ձեռքը, պտտենք, տենք ցավոտ տեղը, ինչը MRT հետազոտությունը ցավոք սրտիմ չի տալիս։ Այ ներքին իմպիչմենտի պարագայում ուլտրաձայնային հետազոտությունը համարյա թե զրո ինֆորմացիա է տալիս, մենք պետք է դիմենք MRT հետազոտությանը։ Իրականում ասեմ, որ Բրիշկոհանյանի վիրահատությունները նաև արվում են, այս վիրահատությունը անձամբ տեսել եմ ինչպես է կանում, շատ արագ, տարածիորեն մոտապես մի կես ժամ 40 րոպե տևում է, շատ հաճախ արվում է առավոտը շուտ, մինչ մյուսները գալիս են աշխատանքի, Բրիշկոհանյանը արդեն այդ վիրահատությունը արած վերջացրած է լինում, ու հիվանդը շատ կարճ ժամանակ հետո տանն է արդեն, այնպես որ իհարկե շատ լավ կլինի, եթե չհասնի վիրահատությանը, եթե վարժություններով, տեղամիջոցներով, բայց անհրաժեշտության դեպքում իհարկե հասնել հաշմանդամության ու չկարողանալ ձեռք բարձրացնել բացարձակ իմաստ չկա։ Շնորհակալություն, իսկ մենք շարունակում ենք հաղորդումը, գնանք մանկական հատված։ Շարունակում ենք հաղորդումը խորհուրդներ ծնողներին հատվածով, իմ հյուրը այսօր մանկական ռեանիմատոլոգիա և անեսթեզիոլոգիայի կլինիկական արդինատոր Մանյա Սարգսյանն է, ողջույն Մանյա ջան։ Եվ այսօր մենք խոսում ենք ցնցումների մասին, փոքրիկների մոտ վախեցնող իրականում սենց իրավիճակ է, եթե երբևէ որևէ ծնող դա տեսել է իր երեխայի մոտ, ես կարծում եմ, որ երբեք չի մոռանա, և ամբողջ կյանքում ինչ-ինչ արդյունքներ նստել,
Ես որ հիշում եմ, իսկապես վախենալու, ինչ է իրենց ներկայացնում, նախ փորձենք հասկանալ, չէ՞, երեխան սկսում ցնցվել։ Ընդհանրապես ցնցումները իրենք շատ տարբեր պատճառներ ունեն, բայց այսպես մեխանիզմը այն է, որ ուղեղում ինչ որ պատճառով առաջանում է սխալ ազդակ, եւ այդ սխալ ազդակը դրսեւորվում է մարմնի վրա որպես ցնցում։ Ընդ որում ցնցումը կարող է դրսևորվել եւ որպես ուղակի այսպես հայացքի հառել մի կետին կամ աչքերը տարօրինակ ձևով թարթել փոքրիկ շարժումներով ինչ որ երևույթների դրսևորմամբ եւ նաեւ կարող է լինել այդպես արդեն բոլորի մոտ տպավորված ամբողջ մարմնով ձգվելը ցնցվելը այսինքն այդ բոլորը կարող են լինել ցնցման դրսևորումներ Կան ինչ որ նախանշաններ, երբ որ դու կարող ես գլխի ընկնել, որ այս երեխայի մոտ ցնցումներ սկսելու են, թե դրանք ծեղի են ունենում շատ անսպասելի սովորաբար։ Եթե ինչ որ նյարդաբանական հիվանդություններով երեխաներ են լինում, այսինքն կյանքում շատ հաճախ ցնցվում են, ինչ որ նախանշաններ լինում են, որ կարելի է պատկերացնել, հա, այդ աուրա կոչվածը, բայց հաճախ երեխաները ուղղակի այսպես պատահաբար ցնցվում են։ Սովորաբար դա նաև ուղեկցվում է սուր շնչառական ինֆեկցիաների բարդությունների մեջ է նշվում որպես, եթե ինչ լինի։ Այստեղ եկեք խոսենք ինչերը կարող են դառնալ։ Ցնցման պատճառ, տարբեր ինֆեկցիաները կարող են լինել, այսինքն մինինգիտները, էնցեֆալիտները, տարբեր դեղորայքով կամ այլ նյութերով թունավորումները կարող են դառնալ ցնցումների պատճառ, տրավմաները մեծ փոքր կարող են երեխաների համար դառնալ ցնցման պատճառ, տարբեր նյութափոխանակային խանգարումները կարող են բերել ցնցումների ու իհարկե արդեն կան նաև որոշակի ժառանգական գենետիկ հիվանդություններ, որոնք նույնպես դրսևորվում են ցնցումներով։ Սկսվեց ցնցումներ, երեխան փոքր է։ Մի քանի ամսական, մի տարեկան, երկու տարեկան ծնողը առաջին հերթին ինչ պիտի անի եւ ինչ չի կարելի։ Առաջինը շատ պետք է աշխատել, պանիկայի չի ենթարկվել։ Առաջին բանը, որ իրոք եթե պանիկան անջատել, կարելի է արդեն գլխով մտածել եւ օգնել երեխային ու առավելևս չվնասել երեխային։ Իսկ հաճախ լինում է լրիվ հակառակը, ծնողները ենթարկվում են պանիկայի ու այդ պանիկայի մեջ իրենք այնպեսի բաներ են անում, որ նույնիսկ հետո չեն հիշում ինչ են արել։ Չենք ենթարկվում պանիկայի, երեխային ապահով տեղում պարկեցնում ենք, թեքում ենք իրեն կողքի վրա, որպեսզի եթե հանկարծ կլինեն ինչ որ փսման զանգվածներ չգնան դրանք շնչուղիներ, հաճախ լինում է նաև արտահայտված թքահոսություն, որպեսզի դրանով երեխան չխեղդվի նորից։ Գլխի համար հարմար փափուկ տարածք ենք ստեղծում, երեխային ձեռք չենք տալիս, նրան չենք ձգում, նրան չենք քաշում, վրան ոչ մի բան չենք լցնում այդ ընթացքում եւ ամենաամենա երևի հաճախ հանդիպողը բերանը ոչինչ չենք մցնում, չենք փորձում լեզուն բռնել։ Չգիտեմ, ու հաճախ լինում է սկզբում մաման է դա փորձում անել, հետո դե լեզուն սղլիկ է, չի ստացվում, գալիս է ավելի փորձառու, տատի, պապի, ինչ որ գթալներով են փորձում, այսպեսի բան, այո, եւ էլի կարեւոր բան, փորձում ենք ֆիքսել, թե երբ սկսվեց ցնցումը, որովհետեւ ժամանակը կարեւոր է հետագայում այդ տաքսիկան մշակել։ Շտապօգնություն զանգահարում ենք, թե երեխային դնում ենք մեքենան ու քշում ենք հիվանդանոց։ Եթե մինչև 5 րոպե է տևում, կարելի է ցնցումից հետո մեքենայով գնալ հիվանդանոց, եւ նշվում է, որ եթե առաջին ցնցումն է, անպայման պետք է դիմել բժշկի հասկանալու համար պատճառը եւ հետագա քայլերը։ Եթե 5 րոպեից ավելի է տևում, զանգահարում ենք շտապօգնություն, արդեն շտապօգնության միջոցով է երեխան տեղափոխվում։ Կապը պահում ենք, փորձում ենք հասկանալ, երբ կհասնեն, ինչ կանեն ոնց։ Եթե ցնցումները զուգակցվում են շնչառական կանգով, օրինակի համար ինչ են կանում։ Տնային պայմաններում շատ բաներ հնարավոր չի անել, ուղղակի եթե իրոք ստացվի ինչ-որ բան անել, այդ կողքի շրջած դիրքում փորձել դունչը բերել առաջ երեխայի շնչուղիները ազատ լինելու համար, բայց տանը դժվար շատ բան կարողանանք անել։ Ավելի կարևորը երեխային չվնասել ու այդ կողքի դիրքը հիմնականում բավարար է լինում, որ երեխան ցնցման ընթացքում չվնասվի, որտեղ ցնցումը որպես այդպեսին ինքը երեխայի օրգանիզմին չի վնասում այդ պահին։ Այսինքն վնասման աղբյուրը պատճառն է ինչից որ ցնցումն առաջացել է ու արդեն հետագա հետևանքներն են վնասում երեխային, օրինակ փսման զանգվածներով ասպիրացիան կամ եթե օրինակ, չգիտեմ, մի ժամ ցնցվի նոր այդ ժամանակ կոնկրետ ցնցումից ուղղակի կվնասվի։ Կարևորը չենք խառնվում իրար։ Կարևորը պահում ենք սառնասրտությունը, պահպանեք սառնասրտությունը։ Ես իհարկե այսպես բարդ է ասել, ցանկացած նոր երեխային երբ տեսնում եք այդ վիճակում շատ բարդ է, բայց հիշեք ամենակարևորը՝ դուք պատասխանատու եք ձեր երեխան է, դուք մեծնեք, դուք առողջն եք այդ պահին, դուք պետք է չխառնվեք իրար։ Ամենակարևորը, օքեյ, զանգահարեք շտապօգնություն, դիմեք բժշկի, երեխային թեք
կողքի վրա պարկեցնում եք, որպեսզի չխեղդվի երեխան, եւ տարածքը ապահով, որ հանկարծ շարժումների ժամանակ լրացուցիչ վնաս չհասցնի։ Ամենակարևորը ինչ որ ուրիշ գործողություններ բացառապես չեն կանոն։ Պետք է, այո, պետք է հիշել, որ ցնցումը ավարտին հասցնել, հնարավոր եթե դա ինքնուրույն չի ավարտվում, հնարավոր միայն դեղորայքով, այսինքն այլ ազդակները չեն վերածվում ցնցումները։ Ցնեք, ծածկեք, բացեք, շորերը հանեք, հարցնեք դրանից, ոչ մի բան չի փոխվելու, իզուրտեղը ձեր երեխային հնարավոր տրավմա է ենթարկելու։ Իմ հյուրը այսօր մանկական ռեանիմատոլոգ, անեսթեզիոլոգ Մանյա Սարգսյանն է, շնորհակալություն բժշկուհի։ Շնորհակալ դիտել մեր հաղորդումը։ Եվ այսպես հարգելի հեռուստատողներ, շարունակում ենք մեր հաղորդումը, զրուցում ենք Հայ-Ամերիկյան առողջության կենտրոնի գինեկոլոգիայի բաժնի ղեկավար Մարինա Ոսկանյանի հետ, ողջույն բժշկուհի։ Եվ այսօր խոսում ենք այս քիչ ինվազիվ մեթոդներից, արգանդի պարանոցի վրա փոքրիկ վիրահատական միջամտություններից, որը կատարվում է տեղային անզգայացման տակ, արագ, հեշտ եւ որից հետո պացիենտը անմիջապես իր ոտքով գնում է տուն։ Ինչի մասին ենք խոսում։ Ձեր բոլոր նշացները վերաբերվում է լիպին։ Ինչ է նշանակում լիպ։ Լարային էլեկտրավիրաբուժական միջամտություն։ Այո, բավականին հեշտ է կատարվում եւ ամենակարևորը կատարվում է ամբուլատոր պայմաններում։ Այսինքն կնոջ աշխատունակության վրա չի ազդում, գիտենք մեր կանայք զբաղված են եւ իրենք շատ արագ ուզում են վերադառնալ իրենց ամենօրյա աշխատանքին։ Դա հնարավոր է։ Ինչու լիպ, ինչու այս լարային էլեկտրավիրաբուժությունը օգտագործվում է լայնորեն եւ որ դեպքերում։ Արգանդի պարանոցի եւ բարորակ փոփոխությունների, այսինքն արգանդի պարանոցի էրոզիաներ, պոլիպներ, որևիցե փոփոխություններ, այսպես կոչված մացերացիաները, որը կան արգանդի պարանոցի վրա եւ արգանդի պարանոցի նախակախցկեղները, կուզենայի շեշտել, միայն նախակախցկեղները, քաղցկեղ լիպով չես կարող վերացնել, դա միակ հակացուցումն է։ Լիպը օգտագործվում է տեղային անզգայացման դեպքում, այո, ամբուլատոր պայմաններում, եւ միջամտությունը տևում է 15-ից 20 րոպե։ Ընդհանուր ինքնազգացողության վրա դա չի ազդում, բարդությունները մինիմալ են։ Բարդություն ասելով կարող է լինել արունահոսություն կամ կպումային պրոցեսներ, բորբոքումներ, այդպիսի բաներ չենք հանդիպում։ Ես չեմ տեսել ընդհանրապես։ Այո, այդպես միշտ ասում ենք բժշկության մեջ 99%-ը դա լավն է, բայց 1%-ը թողում ենք բարդություններին։ Համենայն դեպս սա հակացուցում չէ, որպեսզի կինը դրանից հետո ինքնուրույն ծննդաբերի։ Գիտեք, արգանդի պարանոցի բոլոր հիվանդությունները դա ռեպրոդուկտիվ մանկացնման տարիքի կանանց հիվանդություններ են եւ շատ դեպքերում ունենալով թե բարորակ կամ նախակախցկեղային հիվանդություններ, կինը դեռ ուզում է բալիկ ունենալ։ Եվ սա չպետք է խոչընդոտ լինի, այս փոքր ինվազիվ միջամտությունները խոչընդոտ չպետք է լինեն։ Կուզենայի շեշտել, որ լիպից հետո, երբ մենք վերցնում ենք այդ վրայի ախտահարված շերտը եւ իհարկե ուղարկվում է հյուսվածաբանական հետազոտությամբ, մեզ պահանջվում է 3-4 շաբաթ վերականգնում։ Եվ 4 շաբաթ հետո կինը կարող է հղիանալ, անգամ 4 շաբաթ ինքնուրույն ինքը կարող է հղիանալ եւ այո, 1 ամիս հետո մեզ բավական է, որպեսի վերականգնվի։ Ծննդաբերությունը միմիայն ինքնուրույն։ Ես շատ դեպքերում հարցնում են, միգուցե սա կարող է ցուցում լինի կեսարյան հատման, ոչ, որովհետև ինքը ոչ մի ձևով փոփոխություն չի առաջացնում, ոչ մի բացասական էֆեկտ, եւ կուզենայի շեշտել, որ լիպը լայնորեն կիրառվում է արգանդի պարանոցի նախակախցկեղների ժամանակ, որ փուլներ դա լինի, այսինքն երբ ախտահարված է արգանդի պարանոցը եւ այսպես ասած 1-2 քայլ է մինչեւ քաղցկեղը, եւ դու հասկանում ես, որ օրգանը պահպանելով դու հեռացնում ես այդ փոփոխված օջախը։ Սա մի հրաշք մեթոդ է իմ կարծիքով, որը որ պետք է օգտագործել, պետք է իմանալ եւ լայնորեն օգտագործվում է առանց որևիցե բացասական էֆեկտի։ Շնորհակալություն, կարծում եմ պարզ հասարակ մատչելի ձևով ներկայացրեց մեր այսօրվա հյուրը Հայ-Ամերիկյան առողջության կենտրոնի գինեկոլոգիայի բաժնի վարիչ Մարինա Ոսկանյանը։ Շնորհակալություն, մնացեք մեզ հետ։
մեր հաղորդումը շարունակում ենք Ռիբեք սպորտային ակումբում։ Ջրային խմբային մարզումներ, այս անգամ արդեն ակվա ջամպինգ եւ զրուցում ենք մարզի ջենետի հետ։ Ողջույն։ Բարև ձեզ։ Փորձենք հասկանալ առանձնահատկությունները։ Ես գիտեմ, որ Հայաստանում միակ այսպես այս ջրային մարզումներն են, որ իրականացվում են, բայց մենք գիտենք սրա ցամաքային անալոգը։ Այո։ Ու փորձենք գնահատել տարբերությունները։ Ինչու ջրում։ Ինչու ես չեմ կարող կատնում, ես նույն բաթուտի վրա այսպես ինձ համար ինչքան ուզեմ թռնել։ Ինքը տարբերությունը այն է, որ ջրի մեջ ավելի ապավ է, այսինքն այն մարդիկ, ով որ ունեն ողնաշարի խնդիրներ, գրիժաներ, ծնկների, կոնքերի խնդիրներ, իրանք կարողանում են ջրի մեջ անել, որովհետև ջուրը իրենց մարմնի ծանրությունը պահում է, եւ այդ պատճառով ով որ առողջական խնդիրներ ունեն, իրենք գալիս են ակվա ջամփինգի դասին։ Փորձեմ ես մի քիչ բացատրեմ, որպես բժիշկ փորձենք պատկերացնել, երբ որ մենք ունենք ողներ, ողնաշարում եւ ողերի արանքում գտնվում են դիսկերը, պատկերացրեք, երբ որ դուք թռնում եք, իարքան շատ լավ բան է բաթուտը, շատ հաճելի է, շատ ուրախ է, շատ հրաշալի մեթոդ է, բայց ամեն այդ թռիչքի ժամանակ, եթե դուք ունեք խնդիր եւ ունեք այ ինչպես ասել ջենտը գրիժաներ, ցանկացած պայ դու կարող եք տրավմա ունենալ։ Հիմա պատկերացրեք, այդ ամեն ինչը ջրում, ջրում շատ ավելի ապահով է։ Այո, թեթև է ինքը։ Եվ կարող ենք երկար ժամանակ, ինչքան է տևում բաժինը։ 45 րոպե։ 45 րոպե թռնում են։ Բայց թռիչքը հենց տարբեր թռիչքներ անցկացնում ամբողջ դասին եւ դժ ով որ երակների խնդիրներ ունի, իրենց էլ է կարելի, որը որ ցամակում չի կարելի։ Կարող ենք մեր երկու վարժությունը ցույց տալ։ Իհարկե։ Հիմնականում ծնկները բարձր թռիչքներն են, հարվածներն են թռիչքներով։ Այս նույնը կարող ենք երկու ոտքով հարվածներ անել։ Այսինքն բոլորը ոտքերի մկանների համար են։ Ոտքերի, փորի, նաև հիմնականում աշխատում են մեջքի մկանները։ Այսինքն ձեռքերից երևի բացի մնացած բոլոր մկանները։ Չէ, ձեռքերն էլ, շարժումներ կա, որ ձեռքերն էլ։ Այս ժամանակ էլ դա է։ Հա, բայց հիմնականում ոտք, փոր եւ նաեւ այս դասը ինքը հիմնված է բալանսը պահելու համար եւ տրամադրությունը բարձրացնելու համար։ Կուզենամ, որ սխալ տպավորություն չստեղծվի, որ միայն հիվանդ մարդկանց համար են այս մարզությունները, ուղղակի մենք ուզում ենք ասել, որ նաեւ այն մարդիկ, որոնք ունեն առողջական խնդիրներ, որոնք ուզում են մարզվել, բայց վախենում են, ասում են, չէ, բախերին ողնաշարին, ողնաշարով ես ուր գնամ, շատ հագիստ կարելի է գալ։ Միաժամանակ դուք դառնում եք ուղղակի հավասարվում եք առողջ ողնաշար ունեցող մարդկանց հետ եւ նույն ծանրաբեռնվածությամբ կարող եք աշխատել։ Շնորհակալություն, հիշեցնեմ, որ մենք Ռիբեք սպորտային ակումբում ենք, որը շարունակում է զարմացնել մեզ իր հնարավորություններով եւ որտեղ ամեն մեկը իր օրգանիզմին, իր մարմնին, իր մարզվածությանը համապատասխան մարզիչներ ու մարզումներ կարող է գտնել։ Մնացեք մեզ հետ։ Եվ այսպես շարունակում ենք հաղորդումը համեղ եւ օգտակար հատվածով եւ այսօր մեր հյուրը էնդոկրինոլոգ Նարինե Բեգլարյանն է, ողջույն բժշկուհի։ Նարեկ Հայրապետյանն էլ մեր շեֆ խոհարարն է եւ այսօրվա թեման շատ կարծում եմ բոլորի համար համենայն դեպս Հայաստանի սահմաններում հետաքրքիր կլինի, որտեղ մենք այսօր խոսելու ենք լավաշի մասին։ Փորձելու ենք հասկանալ լավաշի դերը բժշկական տեսակետից մեր առողջության համար։ Միաժամանակ ուզում եմ հիշեցնել, որ մենք ունենք շատ լավ գործընկեր, Էլնոր ապրանքանիշն է, որն ունի հալած բուսական խառնուրդ, սա նորույթ է, այն հարուստ է օրգանիզմին անհրաժեշտ վիտամիններով, դանդաղեցնում է օրգանիզմի ծերացումը, իջեցնում է խոլեստերինի մակարդակը եւ բնականաբար սրտանոթային համակարգի վրա է լավ ազդում։ Եվ այսպես, ողջույն Նարինե ջան, նորից փորձենք հասկանանք, ինչ է իրենից ներկայացնում լավաշը։ Հաց մենք բոլորը սիրում ենք, անգամ չէ, որ առանց հացի չենք պատկերացնում, ուզում ենք մի հատ հաց դիր, չենք ասում, չգիտեմ, մի հատ աղցան դրեք, մի հատ խորոված դրեք։ Ընդ որում ես ձեզ ասեմ ավելին, երբ որ ես շփվում եմ մեր շրջանների բնակչության հետ, պացիենտներին, երբ որ ես ասում եմ, գիտեք, դուք հաց պետք է ճուտեք, անցեք լավաշ, ասում եմ, բայց մեր հացը դա լավաշն է։ Իսկ ով ասեց ձեզ, որ մեր հացը դա հացն է, այսինքն մեր շրջաններում, մեր գյուղերում հաց դա լավաշն է, քանի որ դա մեր ավանդական կերակրատեսակն է։ Դա լավ է թե վատ է։ Իրականում դա նույն գրեթե նույն հացն ու լավաշը։ Այո, գրեթե նույն բաղադրությունն է, բացառությամբ որ լավաշում դրոշ չկա, դա արդեն վատ չէ, արդեն լավ է։
Չնայած կան որոշ ամբարը խիղճ արտադրողներ, ովքեր դրոր են գցում եւ գնում են երկու օր հետո բորբոսնում են, լավաշը իրավունք չունի բորբոսնելու։ Ինչով է լավ լավաշը, նախ եթե այն պատրաստված է երկրորդ կարգի ալյուրից, երկրորդ սորտի, ավելի օգտակար, ինչպես եւ հացը, ավելի շատ պահպանվում են վիտամիններ, միկրոէլեմենտներ, սպիտակ ալյուրի։ Նու մենք սպիտակ ալյուրից ենք պատրաստում, այդ առումով բնականաբար որոշակի օգտակար հատկություններ կորում են, բայց եթե համեմատենք նույն սպիտակ ալյուրից պատրաստած լավաշը եւ հացը, առաջին հերթին լավաշի կալորիականությունը ցածր է։ Դու չես կարող այնքան շատ լավաշ ուտել, ինչքան հաց եւ այդքան քաշ հավաքել, երբ որ ես էնդոկրինոլոգ եմ, միշտ քաշի ավելացման խնդիրն է եւ դիաբետիկներին։ Մի ոպե ընդհատեմ, որտեղ Նարեկը արդեն այնքան արագ ամեն ինչ արեց ու չհասցրեցի ասել, որ մենք այսօր պատրաստել ենք լավաշով հայկական ուտեստ, ինչի համար մեզ անհրաժեշտ էր 1 հատ լավաշ, կրծքամիս հավի 1 հատ, թթվասը 250 գրամ, պանիր սուլուգունի 200 գրամ, հավաքում ենք շերտ առ շերտ լավաշով ու դնում ենք ջեռոցը։ Նարեկ, ինչ արեցիր, մոտավորապես մենք երկու օպերատորներ ցույց տվեցին, բայց ամանի չափով կտրել եմ, որպեսզի շերտերով հավասարաչափ գնա։ Ես ավելացրեմ նաև գազար։ Հա, ես տեսա, որտեղ իմ բաղադրատոմսի մեջ գազար չկար, բայց այնտեղ ականհայտ գազարը երևում էր։ Այո, որպեսզի ավելի համեղ լինի, չգիտեմ։ Այդ վերջում ինչ ես ավելացում, խփածու էր։ Այո, ծու։ Ահա։ Եվ այդ ամեն ինչը գնալու է ջեռոց։ Քանի շերտեր։ Երկու սասա, բայց եթե ցանկացած կարող 3 լինել օրինակի համար։ Որևէ բան դրանից չի փոխում։ Ինչքան ժամանակով է գնում ջեռոց։ Ամենաշատը 10 րոպե, ամենաշատը։ Ինչ ջերմաստիճա։ 180 կամ 160, տենց որ շատ չորանա, համեկ լինի։ Նայն է, ինչ ենք սրանով ստանում, սա ինչ է, նախաճաշ է, ընթրիք է, ու ճաշի չի ձգում, ինձ թվում է։ Նու նայածում համար։ Նայածում համար։ Կարելի է ճաշել, չէ՞, մեջը կարծես միս կա, չէ՞, հավի միս, գազար, պանիր։ Ընթրիք էլ կարելի է։ Ընթրիք էլ կարելի է։ Ոչ շատ բարձր կալորիականությամբ, բայց հագեցնող, որովհետև եւ բանջարեղեն կար, եւ միս կար, եւ պանիր կար, ամեն ինչ։ Այդ կալորիականությանը կան, լավաշի կալորիականությունը։ Եթե համեմատենք հացի հետ, 100 գրամ լավաշը 236 կիլոկալորիա է։ Տարբերությունը այն է, երբ որ դու հաց ուտում ես, դու շատ ես ուտում ծավալով, եւ կարող ես եւ չաղանալ, եւ դիաբետիկները միանգամից շաքարի մակարդակը բարձրանան։ Իսկ լավաշը, քանի որ բարյակ, ինչքան պետք է ուտես, որ հացի չափ ուտես։ Իսկ ինչքան պիտի ուտենք մաքսիմալ չափ, որ դուք թույլ կտաք, այ որպես հիմա եկենք, ասում եմ բժիշկ ջան, ինչքան հաց ուտեմ, որ շատ չչաղանամ, ինչքան լավաշ ուտեմ, որ շատ չչաղանամ։ Ու եթե ուզում ես նիհարես, ցանկալի է երևի այս մի կտորը ուտելուց, չէ՞, սրա կեսը երևի, մեկ ճաշի, մեկ ուտելու ժամանակ նախաճաշ կնի, ճաշ ընթրիք, հա։ Դու նարիկի հայացքն ա՞եք, էլի ասում սրա կեսը։ Բայց եթե ուզում ես նիհարել, կարելի ընդհանրապես անգամ լավաշել իհարկե ճուտել կեսը։ Ուղղում եմ բանտը, ես ինձ խնդրում եմ, ես լավաշը կտրեք ու 1/10-րդ այդ լավաշի խնդրում եմ այսօրվա համար ինձ տվեք, հա։ Այո։ Իրականում հացի մեջ լավ բան ինչ որ կա։ Իհարկե։ Ինչն է լավը։ Ну, եթե հատկապես ինչ ասեց, ասեցինք, էլ չխաղանում ենք, էլ չի դեմ։ Երկրորդ սորտի ալյուրից է պատրաստված, բոլոր խմբի B խմբի վիտամինները, ածխաջրեր, սպիտակուցներ, շատ կարևոր։ Այսինքն մենք չենք ասում մի կերեք։ Մենք ասում ենք կերեք, ամեն ինչը չափի մեջ։ Չափի մեջ կերեք, եւ հատկապես օրինակ դիաբետիկներին, երբ որ մենք ածխաջրատային սնունդը պակասեցնում ենք, այդ առումով ավելի խորհուրդ ենք տալիս անցնել լավաշի, որ քանակի առումով չարաշահում չլինի։ Բայց ես էլի ասում եմ, գիտեք, երկրորդ սորտի ալյուր վերցրեք։ Ի դեպ ես ձեզ ասեմ, որ ամենասխալ բաներից մեկը դա թարմ հաց ուտելն է, հա, այն տակ-տակ հացը, երբ որ բերում ենք, երբ որ դեռևս process-ները շարունակվում են եւ մենք դա օգտագործում ենք սննդի մեջ, դա շատ վատ է, շատ վնասակար է մեր առողջության համար, ընդ որում շատ հետաքրքիր է, որ ժամանակին ես մի անգամ կարդում էի, որ ցարական Ռուսաստանում օրինակ արգելված է եղել նույն օրվա հացը վաճառելը, անպայման թողել են մեկ օր։ Ես չգիտեմ, իրենք գիտեին այդ վնասակարության մասին, թե ինչից էին ելնում, բայց իրականում անում էին շատ ճիշտ բան, որ վաճառում էին առնվազն մեկ օրվա հաց։ Եվ շատ հաճախ տեսնում ես, այսպես տակ-տակ այդ հացը թխում են ու տալիս են հատկապես երեխաներին։ Ես գիտեմ, ես ինքս շատ հաճախ փորձել եմ, գիտեմ, շատ համեղ է, բայց դա շատ վնասակար է մեր առողջության համար։ Այդ առումով լավ է, ինչպես, չէ՞, թխում
պահում են, պահում են երկար, օրինակ այդ նույն գյուղերում իրենք 1 ամսվա լավաշը թխում են, ամեն օր 1 հատ վերցնում, թրջում են եւ օգտագործում են սննդի մեջ։ Հիմա ես մի հատ առաջարկ ունեմ դրանից ելնելով, որպեսզի մենք ճիշտ ապրենք, թարմությունից էլ ասենք թե փորձենք խուսափել, օրինակ դուք գնացիք խանութում վաճառվում է լավաշ, նայում եք ամսաթիվը, եթե ես խորհուրդ կտամ, գնեք 3-վա լավաշը։ Ուղղակի հարցն այն է, որ այսօր մեր խանութներում է 3-վա լավաշը գնում ես, բերում ես տուն, վաղը բորբոցնում է, բա ինչպես բան։ Եկեք գնենք 3-վա լավաշ, որի վրա նշված լինի, որ չեն օգտագործել դրոժները։ Այ եթե այդպես կարողանաք առանց դրոժների պատրաստված լավաշը 1 օրվա գնել, ապա վստահ եղեք, որ դուք ձեր օրգանիզմի համար կընտրեք ամենաօգտակար տարբերակը։ Հիշեցնեմ նաև, որ մեր գործընկերը Էլնոր Հալած բուսական խառնուրդն է, նպաստում է երեխաների մտավոր զարգացման, հարթ մաշկին, դեպրեսիայի ու ստրեսի հաղթահարմանը։ Շնորհակալություն մեր այսօրվա հյուրերին, իսկ մենք շարունակենք հաղորդումը, մնացեք մեզ հետ։ Ատամնաբուժի սենյակում ամենահաճախ հնչող վեճերից մեկն է հեռացնել ատամնի արթանոթային խուրցը թե պահպանել։ Միանշանակ պացիենտները չհասկանալով, թե ինչ դեր է կատարում արթանոթային խուրցը և ընկալելով, որ հենց դրա պատճառով է մեր ատամը ցավում, կերադասում են այն հեռացնել։ Բայց եկեք այսօր վերջի վերջո հասկանանք, ինչի համար է հարկավոր արթանոթային խուրցը։ Այդ խուրցը բացի նրանից, որ մեզ ցավ է պատճառում, նաև սնուցում է մեր ատամը, և պացիենտները ասած, նյարդը հեռացնելու մեջ մենք միայն չենք հեռացնում նյարդը, այլ նաև հեռացնում ենք այն սնուցող անոթները, որը որ ապահովում է մեր ատամի կենսունակությունը։ Խնդրեմ տեսեք, այս կարմրավուն շերտը նյարդանոթային խուրցն է, որը որ հենց սնուցում է մեր ատամի բոլոր շերտերը։ Դրա միջոցով է մեր ատամը ունենում կենսունակ գույն, դրա միջոցով է մեր ատամը նաև պահպանում իր երկարակեցությունը։ Եվ իզուր չէ, որ նյարդանոթային խուրցը հեռացրած ատամների դեպքում պացիենտները նշում են, որ այդ ատամները ժամանակից շուտ կոտրվում են։ Իսկ եթե առջևի ատամների մասին է խոսքը, ապա ժամանակ անց մենք ունենում ենք նաև էսթետիկ խնդիր, որովհետև նյարդանոթային խուրցը կորցրած, այսպես ասած, ատամը կորցնում է իր կենսական գույնը, այն դառնում է ավելի մթագնաց, դառնում է ավելի մոխրագույն, եւ միանշանակ եթե առջևի ատամի մասին է խոսքը, պացիենտը վաղ թե ուշ գալու է մեզ մոտ, ասելով, որ ուզում է որևիցե գեղեցիկ, էսթետիկ լուծում ստանալ։ Բժիշկները, ովքեր փորձում են պահպանել նյարդանոթային խուրցը, դա անում են միմիայն ձեր օգտին։ Այո, միգուցե այդ ընթացքը ձեզ համար այդքան էլ հաճելի չլինի, որովհետև դուք չեք ազատվում ցավից, որոշ ժամանակ ցավը ձեզ մնում է ուղեկցող, բայց եթե դուք հետևում եք բժշկի ճիշտ խորհուրդներին եւ հետևում եք ձեր զգացողություններին, ապա ամեն ինչ վերջում կարող է ավարտվել շատ ավելի լավ, քան նյարդանոթային խուրցը հեռացնելը։ Օրինակ, իմ պացիենտները գիտեն, որ եթե ես իրենց տեղ եկեմ, պահում ասում եմ, որ նյարդանոթային խուրցը շատ ավելի մոտ է գտնվում խորոչին կարիոզ, քան մենք կուզենայինք։ Երբ որ հաճախ լինում է բուժման նպատակներով, նյարդանոթային խուրցը ինչ-որ տեղում թափանցում է կամ անգամ բացվում է։ Եվ եթե պայմանները թույլատրելի են եւ դա որոշում է միմիայն բժիշկը, այդ դեպքում կարելի է փորձել պահպանողական ռեժիմով պահպանել նյարդանոթային խուրցը։ Պացիենտին տեղեկացվում է, որ որոշ ժամանակ ցավը կարող է լինել, սակայն ցավը գնալով մարելու է, թուլանալու է եւ գալու է որոշ ժամանակ, երբ որ պացիենտը այլևս ցավ չի զգալու։ Սակայն եթե լինում են տենց դեպքեր ցավոք սրտի, պացիենտի ցավը գնալով շատ տանում է եւ անտանելի է դառնում, մենք իհարկե ավելի միտված ենք պացիենտի ցավը անցկացնելու եւ ցավոք սրտի հեռացնում ենք նյարդանոթային խուրցը։ Բանը սրան չի հասնի, եթե դուք ուղակի ժամանակ առ ժամանակ, այսինքն տարին գոնե 2 անգամ այցելեք կանխարգելիչ այցի ձեր ատամնաբուժին։ Իսկ մենք ամեն ինչ կանենք, որ դուք լինեք առողջ։ Ամփոփ եմ հաղորդումը, հիշեցնեմ, որ իմ անձնական կոնսուլտացիաների համար կարող եք զանգալ նշված հեռախոսահամարով։ Հիշեցնեմ նաև, որ մեզ կարող եք գտնել Facebook-ում, կարող եք գրել ձեր հարցերը, անպայման կփորձենք պատասխանել։ Հիշեցնեմ նաև, որ մենք ունենք հրաշալի գործընկերներ, որոնք նույնպես պատրաստ են ձեզ ամեն պահի հասնել օգնության։ Դա Հայ Ամերիկյան Առողջության Կենտրոնն է, որտեղ կա աշխարհի լավագույն սարքավորումները կանանց առողջության պահպանման եւ վերականգնման համար։ Դա IMAS կենտրոնն է, որտեղ ռոբոտացված վիրահատանի օգնությամբ ժամերի ընթացքում կվերակ անգնեն ձեր կորցրած մազերը։ Դա Bonfarm ընկերությունն է, որը
այդ non-stress միջոցով կհանգստացնի ձեր նյարդային համակարգը։ Եվ ամենակարևորը հիշեք, որ մենք աշխատում ենք ձեզ համար։ Կհանդիպենք։